Եվ այսպես մի քանի օր առաջ մամուլում հրապարակումներ էին եղել այն մասին, որ Նարեկ Սարդարյան անուն ազգանունով ինչ-որ տղամարդ անհետ կորել է, նրա գտնվելու մասին տեղեկություններ էին փորձում իմանալ, եւ այսօր Ադրբեջանը տարածում է տեսանյութ, որտեղ տվյալ Նարեկ Սարդարյանը ըստ տարածված տեսանյութի բովանդակության գտնվում է Ադրբեջանում։ Տեսանյութը հետևյալն է. Սարդարյանի հետ խոսում է ադրբեջանցին հայերենով, նրան հարցեր է տալիս։ Սկզբում Նարեկ Սարդարյանը ներկայանում է, հետո ասում է ինչի է հատել սահմանը, հետո ասում է ինչ խնդիրներ կա Հայաստանի Հանրապետության ներսում, հետո անցնում է մեր բանակին, կարճ և կոնկրետ ասած ադրբեջանցիների մոտ ստորացնում է մեր հայկական բանակը, և դա իրենք մեծ թափով տարածում են համացանցում։ Ադրբեջանցին հայերենով հարցնում է ինչ վիճակ է բանակում, իսկ Սարդարյանը հետևյալ պատասխանը տվեց, որ հայկական բանակում շատ վատ վիճակ է, մեկը մեկին չի հարգում, ահավոր վիճակ է։ Բնականաբար սա պարզ է, որ ադրբեջանական իրավապահ մարմինները, ուժայինները ստիպել են Սարդարյանին խոսել այսպես, թելադրել են, թե ինչ պետք է խոսի, վախից ելնելով խոսել է։ Խոսակցության վերջում ադրբեջանցին հարցրեց, թե արդյոք ինչպես է պատկերացնում իր ապագան։ Սարդարյանը պատասխանեց, որ ապագան պատկերացնում է Ադրբեջանում և Ադրբեջանի իշխանություններից խնդրում է Ադրբեջանի քաղաքացիություն, կամ էլ հնարավորության դեպքում գոնե երրորդ երկրի տարբերակ լինի, Հայաստանի Հանրապետություն վերադառնալ չի ցանկանում։ Իհարկե դեռ մանրամասներ հայտնի չէ այն մասին, թե ով է Նարեկ Սարդարյանը, չկա նաև տեղեկություն, թե ինչ պայմաններում է հայտնվել տվյալ անձնավորությունը Ադրբեջանի տարածքում, ամենայն հավանականությամբ մոլորվել է, և արդեն իսկ հայտնվելով ադրբեջանցիների ձեռքում, ճնշումների ազդեցության ներքո, վախի ազդեցության ներքո, սեփական կյանքը փրկելու համար, բնականաբար Հայաստանի Հանրապետությանը պետք է փնովի, Հայաստանի Հանրապետության բանակի մասին պետք է վատ բաներ ասի, և սրա համար մենք իրեն չենք կարող մեղադրել, բայց սա ևս մեկ ապացույց է այն մասին, որ Ադրբեջանը շատ թույլ երկիր է, Ադրբեջանը կործանված երկիր է, իրենց քայլերը, որ հային այդպես խոսացնում են, հայը եկավ Ադրբեջան, հայերը հրաժարվում են իրենց երկրից, Հայաստանից, Հայաստանի իշխանություններին են քննադատում բանակը Հայաստանի, բանի պետք չի, սա էլ հո հայերն են ասում։ Առաջին հերթին, եթե Ադրբեջանի ժողովուրդը խելացի լինի, կհասկանա, որ սրանք սատեր են, և սա կապիկություն է կազմակերպված Ադրբեջանի ժողովրդին զվարճացնելու համար, Իլհամ Ալիևին զվարճացնելու համար, և սա էլ ուզում են միջազգային մամուլի ուշադրության արժանացնեն, որ հայը եկել է Ադրբեջան, հրաժարվում է Հայաստանից, բողոքում է Հայաստանի իշխանություններից, և ուզում է դառնալ Ադրբեջանի քաղաքացի։ Ուրեմն Հայաստանի իշխանություններն են ժողովրդին դրդում պատերազմի, ադրբեջանցիք անմեղ գառներ են։ Եվ հետո էլ սարսափեցնող է այն փաստը, որ հայը գտնվում է Ադրբեջանում և տեսանյութ հրապարակելուց հետո ինչ է լինելու տվյալ մարդու ճակատագիրը, բնականաբար նրա այդ շատ դաժանություններ կիրականացվեն, որովհետև ադրբեջանական անասնական բանակը, ուժայինները այնքան դահիճ էին, որ ունակ են կտրել մարդկանց գլուխներ, և այն ատելությունը, որը կա հայերի հանդեպ Ադրբեջանում, երբ դեռ երեխաներին փոքրուց սովորեցնում են ատել հային, սովորեցնում են, որ հային, եթե չսպանես, հայը քեզ կսպանի, այնպես որ հայը քո թշնամին է, խլել է քո պատմական հողատարածքները։ Եվ այսօր Ադրբեջանը ինչ է խոսում, այսօր Ադրբեջանը խոսում է հետևյալ ձևով, որ մենք ուզում ենք Ղարաբաղը, մենք ուզում ենք Երևանը։ Թուրքական այս երկու պետությունները ուզում են Հայաստանի Հանրապետությունը ջնջել իրենց արանքից, միանալ ու դառնալ միասնական թուրքական պետություն։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության դիրքը այս երկու երկրների միջև շատ է խանգարում նրանց, և Թուրքիան ու Ադրբեջանը ունեն նպատակ Հայաստանի Հանրապետությունը ջնջել իրենց արանքից։ Դրա մասին հենց բարձրաձայնում են ադրբեջանցիները, թուրքերը, մինչև նաև իշխանական մարմիններ։ Հայաստանի հանդեպ, հայի հանդեպ կա շատ մեծ ատելություն, նմանը չունեցող, և ես կռիվը դեռ շատ
ջուր կարող է քաշել, քանի դեռ աշխարհի կողմից սանձող պատասխան չեն ստացել։ Եվ այսպես Ադրբեջանը սկսել է լայնամասշտաբ ռազմական գործողություններ իրականացնել Հայաստանի Հանրապետության պետական սահմանների ուղղությամբ։ Հրետանիներից, տանկերից ռմբակոծություններ են իրականացվել հայ դիրքապահների հայկական տարածքների ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետությունը որևէ վնաս չի կրել, այնինչ ադրբեջանական մամուլում հայտնվել են տեղեկություններ, թե հայերը ունեն կորուստներ, հայերը չունեն դեռևս կորուստներ և Աստծու հաջողությամբ հայերը կորուստներ չեն ունենալու։ Իսկ ադրբեջանական սոցցանցերում օգտատերերը գրում են այն մասին, որ իրենք ունեն 17 մահացած զինծառայող, ունեն թանկարժեք զինտեխնիկայի կորուստ, իսկ Ադրբեջանում խոսակցությունները այն մասին են, որ այս գործողությունները իրենք փորձելու են տանել այն ուղղությամբ, որպեսզի ստեղծվի նոր պատերազմական իրավիճակ, ուզում են հիշել ապրիլյան պատերազմը, մոռանալով, որ ապրիլյան պատերազմի ժամանակ, եթե Հայաստանի Հանրապետությունը գտնվում էր վատ իշխանությունների ձեռքի տակ և կարողացավ զինված ուժերը հաղթահարել այդ փորձությունը, երբ մեջքից հարվածներ էր ստանում, ջախջախելով ադրբեջանցիներին, իսկ հիմա առավել ևս հզոր է հայոց բանակը, քան երբևէ։ Եվ Դավիթ Տոնոյանը, պաշտպանության նախարարը, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, այն միտքը, որը այսպես էր հնչում, մենք խաղաղության դիմաց պետք է տարածքներ տանք, իսկ Տոնոյանը ինչ էր ասում, ասավ, եթե լինի պատերազմ, մենք նոր տարածքներ կվերցնենք, այսինքն մի պատերազմեք հայերի հետ, որ չկործնեք ավելին, ինչ կործրել եք կամ ինչ հայերը ետ են վերադարձրել իրենց, դրանով բավարարվեք, որովհետև հայերը դեռ շատ ավելին ունեին իրենց ետ վերադարձնելու, բայց չվերադարձրեցին, բայց եթե համահանեք, էդ էլ ենք ետ վերադարձնելու։ Իսկ սրանք ասում են, վայ, այս տարածքները վերցրեք, մենակ մեր ուղությամբ մի կրակեք։ Սա շատ թուլամորթություն է, սա շատ թուլամորթ արտահայտություն է երկրի ղեկավարների կողմից, և սրանք էլ կոչվում էին Արցախի հերոսներ, Հայաստանի հերոսներ, և չգիտենք էլ ինչի հերոսներ։ Հերոսները պետք է ոգեշնչեն իրենց ժողովուրդներին, այլ ոչ թե մի հատ էլ մեջքից հարված են, մի հատ էլ իրանք թուլանան թշնամու առջև, որ ասեն, վայ մեզ մի խփեք, մենակ ես տարածքները վերցրեք ձեզ։ Իսկ հիմա ասում ենք, եթե կրակեք, ստանալու եք 10 անգամ էլ ավելի շատ կրակ։ Դրա համար Ադրբեջանը կլեռի, որովհետև հակահարվածը էլ ավելի ցավոտ և էլ ավելի կորուստներով լի է լինելու, չնայած իրենք չեն նայում մարդկային կորուստը, իրենք նայում են տեխնիկայի կորուստը, բայց այլ ենք ասում, ներկա պահին Ադրբեջանը ունի բավականին լուրջ կորուստներ, գիշերը մի պահ դադարել է ռազմական գործողությունները, առավոտյան կրկին վերսկսվել է և շարունակվում է, այս մասին հայտարարություններ եղան Ռուսաստանից, իրենք ինչպես միշտ նախկինում էին հայտարարում, հիմա էլ հայտարարեցին, որ ուղղակի հետևում են, թե ինչ է կատարվում հայ-ադրբեջանական սահմանին և հետևողական են։ Եվ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանը ասել է, որ իրենք հասնելու են նրան, որ սկսվի լայնամասշտաբ պատերազմական գործողություն ընդդեմ հայերի։ Եվ քանի որ Ռուսաստանի դաշնությունում բազմաթիվ, և քանի որ Ռուսաստանի դաշնությունում 100,000-ավոր հայեր են բնակվում, չենք կարծում, որ Ադրբեջանի դեսպանը, գտնվելով այնտեղ, որտեղ բավականաչափ հայեր կան, կկարողանա մարսել իր տվյալ արտահայտությունը։ Աշխարհը տեսնելով այս հայտարարությունները, որոնք անում են ադրբեջանական կողմից, իրենք պատերազմ են տենչում, իրենք պատերազմ են ուզում, սաստում այս լկտի պահվածքը ադրբեջանի իշխանությունների կողմից, Ադրբեջանը, եթե այսօր ունի իրավունք հայերի դեմ կրակ բացելու, ուրեմն հայերն էլ ունեն իրավունք հասնել միջև Բաքու, դրա համար որևէ մեկը չի կարող մեղադրել հայերին, կրակել եք, ստացել եք հակահարվածը, հայերը դիմել են ինքնապաշտպանության, իսկ ինքնապաշտպանությունը կլինի այն, որ շատ համահանելու դեպքում Ադրբեջանը կզրկվի աշխարհի քարտեզի վրա գոյություն ունենալու իր հնարավորությունից, որը տրվել է ժամանակին Ռուսաստանի կողմից։ Արտրուն Հովանեսյանն էլ տվյալ ռազմական գործողությունների վերաբերյալ ասել էր, որ հայկական զինված ուժերը փայլուն են կատարում իրենց առջև դրված խնդիրները, և սա իսկապես շատ ոգեշնչող է։ Հայերը երբեք չպետք է մտածեն այն բանի մասին, որ ինչպես անենք, որ կանխվի, ինչպես անենք, որ պատերազմ չլինի, եթե տալիս են
մեկ կրակոց պատասխանեք 3-ով։ Աշխարի որևէ երկիր նման պատերազմական գործողության մեջ չի եղել, որում գտնվում ենք մենք։